Ասում են, եթե սիրածդ գործով զբաղվես, աշխատելու կարիք չի լինի։ Եթե չես ամբերում լույսը բացվի, որ մի նոր բան ստեղծես, ուրեմն ճիշտ ընտրություն ես կատարել։ Այսպես է մտածում Կարենը, ում հետ ծանոթանալու համար այսօր գնում ենք Վանաձոր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Համլետն եմ։ Կարեն, շատ հաճելի է։ Ինձ էլ, դուք հայտնի փայտե ժամացույցների հեղինակն եք։ Անհամեստություն չթվա, այո։ Ես փայտե ժամացույցների երկրպագու եմ։ Ունեմ, իհարկե Չարչյան չէ։ Ահա։ Բայց պլանավորում եմ Չարչյանը ունենալ։ Շատ լավ։ Ինչպես եք որոշել, որ պիտի այս բրենդը հիմնադրեք։ Ճիշտն ասած, տանը շատ պատահական ստացվեց։ Ես միշտ սեր ունեցել եմ փայտի հետ աշխատելու, ես չէի կարող մտածել, որ այս ամեն ինչը կարող է որ բրենդի վերածվեր եւ ունենա այս անվանումը։ Իսկ անվանումը ինչու ձեր հասկանվա։ Ես միշտ երազանք ունեցել եմ, որ Չարչյան ազգանունը շատ սիրելով, ինքը որպես տարբերվող, չկրկնվող ազգանուն փորձել եմ ավելի ճանաչելի լինի, ու կարող եմ ասեմ, այդպես ստացվեց։ Ինչպես աշխարհի հայտնի բրենդերն են։ Առաջին ժամացույցը ինչպես է կարտադրել։ Առաջին ժամացույցը ընկերոջս համար է պատրաստել նվերի տեսքով, ընկերս հիմա այստեղ է մեր թիմից, ինքը կարող է եւ ավելի ճիշտ մանրամասը պատմել։ Բարև ձեզ։ Դուք Արամն եք։ Այս ամենի գլխավոր մեղավորը։ Նո, գլխավոր չէ, այլ մեղավորներից։ Դե բայց ձեզ է, չէ՞, առաջին ժամացույցը նվիրել։ Հա։ Էս այդ առաջի մեղավոր ժամացույցն է, որից որ ստեղծվել է այս ամբողջ գաղափարը, առաջին Չարչյանը։ Բանակից հետո, որ զորացրվեցինք, եկանք արդեն Կարենը նորից սկսեց իր փայտի արվեստով զբաղվել։ Բանակային ընկերներ եք։ Մենք դպրոցական ընկերներ ենք, հա։ Այդ ժամանակ Կարենի ես անդադար ասում էի՝ միած ժամացույցն ի՞նչ է, որ իմ համար չես ուզում պատրաստես։ Ու տենց հետո, որ արդեն ժամացույցը նվեր ստացա, իմացա, որ նույնիսկ երբ որ ես գալիս եի իր մոտ արվեստանոց, ինքը թաքուն պահելա, որ ես չտեսնեմ, էլի, որ պատրաստում ա իմ համար ժամացույցը, ու տենց մի խոսքով այդպես է հոբին գործարարության վերածվել։ Անկեղծ ասած, այդ ամենասկզբի պահին, որ Կարենը ժամացույցով սարքել էր, տենց մենք չէինք կարող պատկերացնել, որ ինքը կարող հասնի այս աստիճանի ու այսօր մենք ունենանք ժամացույցների արտադրություն, բայց ժամանակի ընթացքում կարողացանք ճիշտ կողմնորոշվել, շուկային ուսումնասիրություն ենք կատարել շուկայի ու հասկացանք, որ ինչու՞ չէ, կարանք մենք եղնենք Հայաստանում, եթե ոչ միակա, այլ այն մարդկանցից, ովքեր արտադրում են փայտի ժամացույցներ։ Երբ որ մենք նոր սկսում ենք ժամացույց արտադրել, այսինքն միտք կար ցանկությունը կար, շուկայում արդեն առկա են չինական արտադրության փայտե ժամացույցներ, այս շրջանում մեր մեջ վախ կար, որ մենք չենք կարող մրցակցել տենց նման մեր շուկայի հետ, բայց մենք հասկացանք, որ մենք ունենք առանձին մտածելակերպ, առանձին երևակայություն եւ ստեղծագործական միտ, որ մենք կարող ենք տարբերվել բոլոր շուկայում առկա եղած ժամացույցներից։ Եվ կարծում եմ հենց այդպես էլ կա, մեր ժամացույցները տարբերվում են իրենց յուրահատկությամբ, օրիգինալությամբ եւ չկրկնվող դիզայնով։ Որս մենք նկատնեք ձեզ ու Արամին, թե էլի ընկերական թիմ։ Այս պահին 3 հոգով ենք աշխատում։ Ես հիմնականում փայտի գործ եմ կատարում, փայտին, փայտամշակման եւ փայտի հետ կապված մնացած այլ աշխատանքները։ Արամը ինձ օգնա բոլոր հարցերով, թե փայտի մշակման, թե մենեջերության, վաճառքի բանակցությունների հարցով եւ ունեք առանձին ժամագործ, որը աշխատում է մեխանիզմների հետ։ Բեր ընկեր Արսենը։ Այն նմուշները, որոնք հիմա ունեք, շատ են տարբերվում առաջին ժամացույցից։ Տեսեք, երբ որ ես արդեն ավելի մասնագիտացված, ավելի կատարելագործված աչքերով եմ նայում, բավականաչափ խնդիրներ, դեֆեկտներ կարելի է ասել, այս ժամացույցը ունի, բայց ես այս ժամացույցը ավելի մեծ հպարտությամբ, ամենի մեծ ոգևորությամբ եմ պատրաստել, որ ինչ որ գլուխգործություն ստեղծեք, քան հիմա ամենաստացված, ամենաիդեալական մոդելը։ Կարենը չէր թողում սկզբից, որ այս ժամացույցը մեր ցուցասրահում տեղ գտնի, ոնց որ ինքն է ասում։ Ինքը որովհետև թերություններով գործ, ինչ որտեղ ամաչելու գործ ունեմ։
Բայց ընդհանրապես ինձ համար շատ գեղեցիկ է։ Ես ճիշտ ասած շատ բծախնդիր եմ ու իմ հին մոդելներից, որ պատրաստել եմ ու հիմա իմ աչքին այդքան էլ լավը չի, ես ամաչում եմ այդ գործերից։ Նույնիսկ եղել է մի քանի սկզբնական շրջան ու ժամացույց, որը պարզապես իր մեխանիզմը ես հանել եմ վրայից ու մի կոմենք ցե, որ իմ աչքը չտենա ու ես կարողանամ ավելի լավ մոդելներ ստեղծել։ Բայց այս կոնկրետ այս մոդելը չի կարա համեմատվի այն մնացած բոլոր տարբերակների հետ, որովհետև ինքը իր գաղափարը, իր տեսքը ու այն, որ ինքը եղել է առաջինը, ինքը չի կարա մնացածի հետ համեմատվի ու մի կոնդերի։ Ինքը միշտ մեր ցուցասրահում լինելու է։ Սա ձեր արհեստանոցն է։ Այո, այստեղ կարելի է ասել, անցնում է իմ օրվա մեծ մասը։ Ես գալիս եմ այստեղ, առաջին միացնում եմ երաժշտություն ու կարելի ասել, սկսում եմ խաղալ այս փայտով, գործիքներով։ Ինչ գործիքներով է աշխատում փայտագործ ժամագործը։ Գործիքները շատ տարբեր են։ Ես սկզբից, որ նոր սկսում եի գործանել, կարելի ասել, ինչ որ ոչ մի գործիք չունեմ, ես ինքս էի փորձում իմ համար գործիք պատրաստել ու ինչ որ փայտից դեկորներ ստանալ։ Ամենակարևորը ես ինձ ամբողջությամբ ներդրել եմ այս գործին սկզբից։ Ես այդպես փոքր գործերով, ինչ որ գումար կուտակելով ձեռքեն վրա եմ բոլոր գործիքները, որը անհրաժեշտ էր։ Այս պահին ես ունեմ այն գործիքները, որ ինձ հարկավոր է։ Փայտերի ամբողջ նմուշները այստեղ են պատրաստվում։ Իսկ որքան է տևում այդ ընթացքը կախված է ժամացույցի բարդությունից, աշխատանքի բարդությունից, կարող է տևել 1-2 օր։ Կարող են ձեզ օգնել այս ժամը պատրաստելու հարցում։ Ճիշտ ասած, աշխատանքը շատ բարդ է, նայելով ձեր հաղորդումները կարծում եմ։ Լավ, դե ուրեմն ես շարունակեմ հարցեր տալ։ Շատ լավ։ Ամբողջ դիզայնը նմուշների դուք եք անում, թե կամ արդյոք ձեզ օգնում է ձևավորել։ Չէ, դիզայնը կարելի է ասել բոլորը իմ մոտ են առաջանում, երբեմն կարող է նույնիսկ ինչ որ հետաքրքիր փայտ տեսնելով, այսինքն դու կոմենտքում արդեն այդ փայտ տեսելով պատկերացնում ես այդ ժամացույցը, ու հենց արդեն այդ հիմքի վրա պատրաստվում է այդ ժամացույցը։ Այսինքն այնպես չէ, որ օրինակ նայում եք հայտնի նմուշներ, ժամացույցների փորձում եք դրանից պատրաստել։ Ինչ որ ոչ մի կրկնօրինակում չկա, պարզապես փորձում եմ ստեղծագործել նոր բան ստեղծել։ Իսկ պատվերով, եթե օրինակ ձեզ ասեն այս ժամացույցը։ Հա, ես սիրում եմ, երբ որ հաճախորդը ինքն է թելարում, թե ինչպես պատրաստվի իր ժամացույցը, դա ավելի հետաքրքիր է պատրաստելը։ Այսինքն, երբ որ նոր մոդել ես պատրաստում, ստեղծագործում ես, դա ինձ համար հաճույք է, ես ուղղակի ուզում եմ ստեղծագործեմ, որպեսզի վերջում արդյունքը տեսնեմ եւ դա ինձ հաճելի է։ Ինձ համար սա ինչքան էլ որ բիզնես լինի, ինձ համար գլխավոր արվեստն է ստեղծագործելը։ Կտրելուց հետո ինչ ենք անելու։ Այստեղ մենք ստացանք ժամացույցի հիմնական կառուցվածքը, իր կորպուսը, որից հետո արդեն սկսվում է ձեռո մշակումը։ Մշակումից հետո ինքը արդեն հատուկ յուղերով մշակվում է եւ ամրացվում է մեխանիզմը։ Մենք հիմա կարող ենք անցնել ժամացույցի շղթայի հավաքման։ Իդեպ կարող եք ինձ օգնել այդ գործում։ Օ, մեծ սիրով։ Այստեղ արդեն իսկ կտրատված փայտերը հավաքելու ենք, ճիշտ եմ հասկանում։ Այո, արդեն նախորդ պատրաստվել է ժամացույցի շղթան, անցքերը արված է, մնում է միայն մետաղներով հավաքենք։ Ինձ թվում է դժվար բան չկա, բայց ինձ կարող է դա միայն թվալ։ Սա պարզապես պիտի այո, անցքով անցկացնել։ Անցկացնել։ Հա, այսպես որ, հա, հասկացա։ Ես կարող եք տեսնել։ Չէ, բայց սա հավականին ինձ համար է։ Խնդրում եմ ինձ այսպիսի գործեր տվեք։ Լավ, ադմինիստրացիա։ Կարևորը, որ ստացվի։ Այս անգամ ստացվեց, խնդրում եմ, գնահատեք, ստացվեց այս անգամ։ Կարեն, իսկ սա ի՞նչ արհեստանոց է։ Այստեղ նախկինում իմ պապիկը երկաթի գործ է արել, ես իրան չեմ տեսել, բայց ասում են, որ ժառանգել եմ ես իրանից որոշ հատկանիշներ արհեստի հետ կապված։ Հետաքրքիր է։ Այս տեղանքում պապիկիս արհեստանոցներ էր, ինքը մի քիչ կարելի ասել անմխիթար տեղանք էր։ Մենք մոտ 2 տարի առաջ COVID-ի բռն զարգացման շրջանում ժամանակ օգտագործեցինք եւ զրոյից կառուցեցինք այս շինությունը։ Այսօր սա մեր արհեստանոցն է։
Ընկերներով եք կառուցել։ Հա։ Փաստեն ձեր հայրական տան տարածքն է։ Այո, պապենական տարածքն է, հենց այստեղ մենք ցանկացանք կառուցել մեր արվեստանոցը, հետագայում այլ պլաններ եկան այս տարածքի հետ կապված։ Մենք հետաքրքիր կոլորիտային տեղ ենք սարքելու, որ ինքը նույնիսկ ավելի տուրիստական կենդառնա։ Կարծում եմ շատով գործության։ Այո, արեստավորներ։ Թեկուս հիմա ներկայիս վիճակում լինում են, որ ուրիշ քաղաքներից թե տուրիստներ գալիս են այստեղ, մենք կփորձենք այլ ավելի զարգացնել այդ մշակույթը։ Արսեն, բուն ժամագործական աշխատանքը փաստորեն ձեզ է վստահված, Չարչյան։ Այո։ Կարինը պատրաստում է պայտյա մասը, դուք մեխանիզմներն են տեղադրում, ապակիներն ենք տեղադրում այստեղ, մետաղյա մասը, որով որ փայտի չի կարելի ստանալ, հետագայում տեղադրվում է փայտյա կամ եթե քար է լինում թվատախտակը, մեխանիզմը տեղադրում ենք այստեղ, սլակները ու դնում արդեն բացյանի մեջ։ Մեր ժամացույցները նաև ունեն երաշխիք, փչանալու դեպքում վերանորոգումը ես եմ կատարում ժամացույցների։ Իսկ դուք ինչպես եք միացել թիմին։ Ես ինքս ժամագործ եմ եղել շատ շուտվանից, Կարենը ինձ հետ ծանոթացել է իր գործի բերումով։ Այդպես սկսել ենք օգնել մեկս մյուսիս, ինչ կարողացել եմ, ինչով կարողացել եմ օգնել եմ Կարենին, որպեսի կարողանա ստեղծել Չարչյան բրենդը։ Դուք Վանաձորում ժամագործ եք եղել, ձեր կրպակն եք ունեցել։ Այո։ Ժամացույցների վերանորոգման եմ զբաղվել։ Կարենի հետ արդեն ընկերներ եք։ Այո։ Որքանով է դժվար աշխատել ընկերների հետ։ Դժվարություն չեմ տեսնում ես։ Ինձ թվում է աշխատանքը բաշխված է այնպես, ամենքը իր չափով իրենց գործն են կատարում։ Արսեն, սովորաբար որ ասում են ժամագործ, միանգամից պատկերացնում ենք ինչ-որ տարիքով մարդու, որ լուրջ նստած աշխատում է, դու բավականին երիտասարդ եք, ինչպես է ստացվել, որ այս մասնագիտությունն եք ընտրել։ Ճիշտն ասած, մասնագիտությունը ընտրելու հարցում ինձ օգնել է իմ հորեղբայրը, դա ավելի շատ ընտանեկան է, որովհետև իմ երկու հորեղբայրները նույնպես ժամագործ են, դա փոխանցվել է նրանցից ինձ։ Նման բրենդերի արկայությունը ձեր քաղաքում, նաև ձեր մասնագիտության տեսանկյունից ինչ որ շարժ է ապահովում։ Բնականաբար իմ ոլորտում գործը ավելի շատ ոնց որ շատանում է։ Դուք փաստորեն ոչ միայն Չարչյանի, այլ նաև այլ ժամացույցների եւս վերան։ Այո, իսկ ձեր աշխատանքով։ Ձեզ կարող եմ խնդրել իմ ժամացույցը մարկոցը փոխել։ Այո, իհարկե, որովհետեւ կանգնել է։ Արսեն ջան, բայց ասցիք մարդկոցից չի։ Հիմա որ այս վրայի պլաստմասը հանեմ, սա խանութում դրած է։ Հենց սա դեպի եմ ես էլ աշխատեմ։ Դայքի սարել է, կապել ընկել է։ Կարեմ է աշխատել ճամա։ Հայկար եմ շատ։ Շատ լավ է։ Կարեն, ինչու որոշեցիք հենց Վանաձորում հիմնել բիզնեսը։ Ես ինքս ծնվել եմ այս քաղաքում, ըստեղ եմ ես ինձ հարազատ համարում, ըստեղ իմ տունն է, ու ես չեմ պատկերացնում, որ կարող եմ ուրիշ տեղ ապրել իմ կյանքում։ Բայց չկա միտք, որ օրինակ եթե նույն գործարարությամբ Երևանում զբաղվեիք, շատ ավելի մեծ եկամուտ կունենաք։ Բնական է, դա անկասկած, որ եկամուտը ավելի մեծ կլինի, բայց այն հանգամանքը, որ ես իմ թեկուզ փոքր գործով կարող եմ նպաստել ինչ-որ ձևի իմ քաղաքի զարգացմանը, դա մի առավել հաճույք է։ Ձեր հաճախորդները եւս վանաձորցիներ են։ Չէ, Վանաձորում այդքան էլ շատ չի վաճառք լինում, հիմնականում Երևանից կամ արտասահմանից։ Մենք ունենք առաքման ծառայություն, բայց հաճախ լինում է, որ մարդիկ ուրիշ քաղաքներից, ուրիշ մարզերից հատուկ ուզում են գալ Վանաձոր, որպեսզի լինեն իմ արվեստանոցում գնել ժամացույցները, դա շատ մեծ ոգևորություն է իմ մեջ առնացնում, այլ ավելի մոտիվացնի։ Սարոխանյանի հետ ծանոթությունը սկսել է 4-րդ դասարանից, ինքը մոտ 5 ամյակ մեզ հայոց լեզուն ասավանդեց, ու այդպես մենք սկսեցինք արդեն լավ ընկերներ լինել, ինքը դրանից հետո արդեն կարելի ասել մեր հաճախորդը դարձա ժամացույցների առումով։ Բարև ձեզ։ Ես սիրո, ինքա է ջան։
Ահա դուք Չարչյան եք գրում փաստորեն։ Նշանը այն օրվանից, որ ես ձեռքի եմ վերել, արդեն երկրորդ տարին է, ես այն երբեք ձեռքիցս չեմ հանում։ Իսկ ինչ կարծիքով կա երբ գրում եք ձեր իսկ աշակերտի պատրաստած արտադրանքը։ Ուրեմն օրինակ բերեմ, վերջերս օհանավանեմ եկեղեցու մոտ տղաներից մեկը շուրջվեց ձեռքից նայեց, բայց դուք Չարչյան եք գրում, ասի ձեզ համար գուցե արդեն Չարչյանը հնչող անունը, իսկ ինքը իմ սիրելի աշակերտն է եղել միշտ։ Ես անկախ ինձանից նաև սկսեցի գովազդել, որովհետև իմ ընկերները ինչ ես գրում, ես ինչ է որ չես անջատվում, որովհետև գիտեն որ ես սիրում եմ ժամեր փոխել ու չեմ փոխում։ Չեմ զգում ես իր ներկայությունը, չի ծանրաբեռնում, ես մտնում եմ տուն, որպես կանոն զարդերից ազատվում եմ, ես մոռանում եմ որ իրեն հանեմ։ Ինքը իմ մի մասնիկն է դարձել։ Ու Կարենը մի անգամ ինձ ասաց, ընկեր Սարուխանյան, ես հոգի եմ դնում ժամի մեջ։ Ես հասկացա, որ իր այդ նուրբ, չխանգարող, չզայրացնող հոգին նրա մեջ է։ Ու իր ձեռագիրը զգացվում է Կարենի իր ստեղծագործություններում։ Իրականում դա արվեստի գործեր եմ ես համարում, շուրջ գործեր։ Հասնել առաջին իրը չէ Չարչյանից, որ գրում է։ Չէ, իհարկե ոչ, նա աշակերտ ժամանակ ինձ նվիրել էր իր փայտիդ նկատմամբ սերը կարենամագություն էր ու իր առաջին գործերից էի դեպ վերջերս, երբ որ նա ձեռքից նկատեց զարդը, ասաց, ընկեր Սարուխանյան, այնքան թերություններ եմ ես նկատում, մի կրեք, ասի, տղա ջան, դու գործ չունես, իմ սիրելի աշակերտի ստեղծագործության հետ ես նա միշտ սիրով եմ կրել։ Իսկ քանի որ այո, տղաս գիտեր, որ իմ թուլությունը Կարենի ժամերն է, այնպես որ ծննդյանս կապակցում տղաս նվիրեց Կարենից եւս մեկ գործ։ Իսկ գրիչը մարտի 8-ի առավոտյան Կարենը զանգեց, ասաց, ընկեր Սարուխանյան, եթե զբաղված չեք, մի ոպե կիչնեք, իջաբակ, եւ Կարենից նվիրեց իր հերթական ստեղծագործությունից մեկը։ Որ ես օգտագործում եմ առօրյա։ Հումքը, որ օգտագործում եք ժամացույցների համար, տեղական է Հայաստանից է։ Տեսեք, փայտերը շատ բազմազան են, կան մոդելներ, որոնք պատրաստում են տեղական փայտերով, այսինքն տեղականները շատ հարմար են կուզենին, ծիրանենին, խնձորենին, ավելի շատ մրգատու ծառերը, բայց բացի տեղական ծառատեսակներից օգտագործում են արտասահմանյան էկզոտիկ ծառատեսակներ, որոնք իրանք ներգրվում են արտասահմանից, օրինակ աֆրիկական ծառատեսակներ, օրինակ այստեղ նմուշներ ունենք, իրանք այս փայտյանը ամարանտ է, ինքը ներկված է, ներկված չի, ինքը իր բնական գույնով է, սա բնական գույնն է, մանուշակագույնով է, այստեղ կարմիր պատուկ ունենք էլի աֆրիկական, այս ժամացույցը ոնց հասկանում եմ, հա, այդ պատրաստված են փայտից, գույնը հասկանալի արդեն։ Բացի փայտերից օգտագործում են շատ այլ բնական նյութեր, օրինակ նմուշներ ունենք, որ պատրաստում են բնական քարերով, այսինքն թվատախտակը ժամացույցի ինքնամուշության բնական քար է։ Ես այստեղ նաև ծաղիկներ եմ տեսնում։ Հա, մոդելներ կան, որոնք պատրաստում են բնական ծաղիկներով, ծաղիկների հետ կարող են նաև համադրվել միջատներ, օրինակ թիթեր, օրինակ այս մոդելը, եթե տեսնում եք, պատրաստված է թվատախտակը սիրամարգի փետուր է, ինքը շատ տարբերվող։ Որոշ մոդելներ օգտագործում են բնական կաշի, այստեղ ունենք ցուցադրված, սա եւս ներգրում եք, թե չէ, օգտվում ենք տեղական արտադրողից այն նմուշների պատրաստման համար, որոնք օրինակ ծաղիկներից են, եւ այլն օգտագործում եք այլ մեթոդներ, տեխնոլոգիաներ, սրանք սովորել եք հատուկ ժամացույց պատրաստելու համար։ Այդպես սովորել չեմ կարող ասել, պարզապես տեսել եմ եւ հասկացել եմ ինչպես կարելի անել եւ ընդօրինակել։ Այս արդյունքում ես ինքնուս եք փաստորեն։ Հա։ Բացի այդ, որոշ գործողություններ կան, որ ես չեմ կատարում, կատարում են իմ ընկերները։ Օրինակ, շատ ժամանակ թե քարերը տաշելու, թե ծաղիկների պատրաստման գործում իմ ընկերներն են ձգում։ Նորից ընկերները։ Մենք այսօր ինչքան զրուցեցինք, ընկերների անունը անընդհատ տվեցինք, դրանից համար որքանով է կարևոր։ Ընկերներս մեծ դեր ունեցին գործում, սկզբից մինչև վերջ, կախված նրանից, թե ես ճիշտ եմ իմ որոշմանը, թե սխալ, իմ ընկերները իմ կողն են եղել ու մենք միասին հասել ենք հաջողության։ Կարող եմ հարցնել, որքան արժե նմուշները։ Ժամացույցների միջին արժեքը կարող եմ նշել 40-ից 50,000 դրամի սահմաններում։ Շատ են հաճախորդները դիմում, որ թանկ է, բայց ես կես կատա, կես լուրջ, այդ դեպքում պատասխանում եմ, որ գինը որոշվում է նրանով, թե ինչքան սերան է դրում ժամացույցներ։
Արամ, ինչպես եք կազմակերպում ժամացույցների վաճառքը? Ժամացույցների վաճառքը եսպայդրությամբ կատարվում է հիմնականում on-line տարբերակով։ Մենք ունենք Facebook-յան, Instagram-յան էջեր, որտեղ ոչ ցուցադրված է մեր ամբողջ տեսականին։ Էջերի միջոցով հաճախորդները մեզ հետ կապ են հաստատում եւ արդեն գրանցում ենք մենք պատվերները։ Հիմնականում կան նաեւ հաճախորդներ, որ հետաքրքրությունից ելնելով գալիս են Վանաձոր, այցելում են մեզ մեր արվեստանոց ու արդեն տեղում եւ ծանոթանում են տեսականում եւ պատվերներ են գրանցում։ Իսկ միտք չկա խանութ ունենալու։ Մտքերը շատ-շատ են։ Այս պահին աշխատում ենք այդ ուղությամբ, որ մաքսիմալ արագերպով ընդլայնենք մեր գործունեությունը։ Այս պահի դրությամբ հիմնականում մեր վաճառքը, քանի որ ASCII on-line տարբերակով է իրականանում, արտասահմանյան երկրներից են մեզ մեր հայրենակիցները պատվերներ տալիս, բայց այս տարվա մեջ ցանկություն ունենք, որ Երևանում ինչ-որ մի թեկուս փոքրիկ անկյուն ունենանք, վաճառասրահ, որտեղ ցուցադրված կլինի մեր ժամացույցները։ Իսկ հիմա դժվար չէ արդ երկիր առաքում կազմակերպել։ Հավատացեք, որ այս պահին բոլոր հնարավորությունները կան արդ երկիր դեպի առաքումները իրականացնելու, շատ հեշտ տարբերակներ ունենք։ Մենք մեր կարգախոսերից մեկը եղել է այն, որ գովազդային հարթակներում մենք միշտ նշում ենք, որ առաքում ունենք աշխարհի բոլոր անկյուններ։ Կարենը պատմում էր, որ կան մարդիկ, որոնք հատուկ գալիս են Վանաձոր, հենց Չարչյանից ժամացույց գնելու համար։ Ինչպես եք դրան հասել, ձեր մարքեթինգային ռազմավարությունը ո՞րն է։ Անկեղծ ասած, ինչ որ տենց մարքեթինգային ռազմավարություն, որ ասեմ, մենք ի սկզբանե ունեցել ենք մասնագետ, ովքեր որ զբաղվել են մարքեթինգով ու կարողացել ենք շեշտադրումը հենց դրա վրա դնել, նման բան չենք ունեցել։ Պարզապես լավ ընկերների շնորհիվ նորից, ովքեր որ մեզ օգնեցին ու Facebook-յան, Instagram-յան էջերի միջոցով կարողացանք առաջ խաղացում գրանցել on-line հարթակում, ու այդ եղավ հաջողությունը, որ մարդիկ սկսեցին մեր մասին ավելի շատ իմանալ։ Երևանում խանութ բացելու մասին նշեցիք, դրանից բացի էլ ինչ հեռանկարներ կան։ Բացի խանութը այս պահին ակտիվ բանակցությունների ընթացքում են Գերմանիայում եւ Բելգիայում մեր հայ համայնքից երիտասարդներ կան, ովքեր որ հետաքրքրված են մեր ժամերով ու ցանկանում են, որ իրենք այնտեղ ներկայացնեն մեր ժամացույցները, ուղիներ ենք փնտրում, որպեսզի կարողանանք ել ավելի ընդլայնել մեր արտադրանքի ծավալները ու կարողանանք մեծ քանակներ ուղարկել դեպի Եվրոպա։ Սոցիալական էջերը ու հատկապես այդ էջերում տեղադրվող լուսանկարները։ Այո, ճիշտ եք, մենք եւս շատ մեծ ուշադրություն ենք դարձնում լուսանկարչությանը։ Ես ելի ավելի ցույց եք անում, ուզում եմ ասել։ Հա, ինձ համար լուսանկարչությունը կարելի ասել եւս հոբի է դարձել։ Ահա։ Բարձրապես սիրով ունեմ ինչ-որ գործեր ես կտարել ու զբաղվել լուսանկարչությամբ։ Հապա ֆանտաստիկ սիրուն։ Պատճառվեց։ Կարեն, եթե փորձենք ձևակերպել, որն է Չարչյանի հաջողության գրավականը։ Երևի աշխատասիրություն, նպատակասլացություն ու միջև վերջ պայքարելու կարողություն։ Հիմա այդ միջև վերջ պայքարելու ունակությամբ եկել հասել եք այս փուլ։ Որն է եղել այդ ճանապարհի ձեր ամենամեծ դժվարությունը։ Դժվարություններ, ճիշտն ասած, չեմ կարող ինչ-որ դժվարություն առանձնացնել, այնց փոքր շատ են եղել անցողիկ, բայց ես միշտ պայքարել եմ, որ ես գործը պետք է պահեմ ու հասնեմ ինչ-որ բարձունքի։ Դրանք ինչ դժվարություններ են եղել։ Այսինքն, տեսեք, ես փոքր քայլերից եմ սկսել իմ գործը ու սկզբում եղել է, որ ֆինանսապես ոչ այդքան բավարարվածություն է եղել, բայց չեմ կոտրվել երբեք, միշտ թեկուզ փոքր ֆինանսական բավարարվածությամ փորձել եմ իմ գործը առաջ տանեմ ու կարող եմ ասել, արդյոք այսօր հաջողության եմ հասել։ Այսօր ինչի մասին եք երազում։ Ճիշտն ասած, երազանք այդպես չեմ կարող նշել, որովհետև
չկան երազանքներ, կան նպատակներ, որոնց քայլեր են կատարում նրանց հասնելու համար։ Եվ որն է այդ նպատակը? Էլ ավելի մեծ ճանաչում ունենալ շուկայում։ Բանաձորում, ամխ աշխարհում։ Աշխարհում։ Ինչպես տեսանք, Կարենի բանաձևն աշխատում է։ Կարևորը, որ ձեր կյանքում լինեն մարդիկ, որոնք հավատում են ձեր գաղափարին ու անում են ամեն ինչ այն իրականություն դարձնելու համար։ Մնում է հստակ ձևակերպել նպատակը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։